Բարի երեկո, եթերում է Մարդկային գործոնը, ինչպես ասում էր մեծ նորաձևության առաջամարտիկ Կոկո Շանելը, 20 տարեկանում էր դեմքն այնպիսին է, ինչպիսին տվել է բնությունը, 30-ում այն դառնում է այնպիսին, ինչպիսին դարձնում է նրան կյանքը, իսկ դրանից հետո արդեն ինչին մենք արժանի ենք։ Ուզենք թե ոչ, բայց կոսմետիկ դեկորատիվ միջոցները շատ մեծ ներազդեցություն են ունենում մաշկի խնամքի, մաշկի որակի եւ բնականաբար տարիների դրոշմի վրա, այնպես որ պետք է կարողանանք տարբերակել որակով կոսմետոլոգիական միջոցները անորակից եւ թե ինչից ենք մենք օգտվում եւ ինչպիսի հետևանքներ են ունենում մեր դեմքի եւ մեր օրգանիզմի վրա, կիմանանք հենց այսօր, հենց այստեղ, եթերում է Մարդկային գործոնը եւ այսօր խոսելու ենք ինչպիսի վնասների կարող է հանգեցնել անորակ կոսմետիկական միջոցը։ Բարի երեկո։ Կոսմետիկան գիտություն է մարդու արտաքին տեսքը կատարելագործելու մասին, այն հունարենից թարգմանաբար նշանակում է դեկոր իրականացնելու ունակություն, իսկ ահա որոշ մասնագետներ էլ գտնում են, որ կոսմետիկա բառն առաջացել է լատիներեն կոսմետեա բառից։ Հին Հռոմում այդպես էին անվանում այն ստրուկներին, ովքեր իրենց տերերին լողացնում էին անուշահոտություններով լիլոգարաններում։ Այս բառն առաջին անգամ օգտագործվել է 1867 թվականին Փարիզում տեղի ունեցած միջազգային ցուցահանդեսում, երբ պարֆումերիան եւ օճառագործությունը առանձնացան դեղագործությունից։ Ժամանակակից կոսմետիկան ունի լայն շրջանակներ, սանազան քսուկներ, մանկական յուղեր, փոշիներ, շամպուններ, օծանելիք, շպարիպարագաներ եւ այլն։ Ի սկզբանե շպարիպարագաները որպես այդպիսին չեն օգտագործվել։ Օրինակ հին Եգիպտոսում փարավոններն ընդգծում էին իրենց աչքերը սև սուրմայով, սակայն դա ենթադրում էր միայն չար ոգիներից պաշտպանություն։ Իսկ հին Հռոմի բնակիչները հակառակը բավականին լավ էին տիրապետում շպարվելու արվեստին։ Նրանք օգտագործում էին ածուխը որպես թվերաներկ, մեղրամոմը մազահեռացման համար։ Եգիպտական թագուհիներից ամենահայտնին Կլեոպատրան օգտագործել է վառ կարմիր գույն ունեցող փոշիացված բզեզներից խառնուրդ, որպիսի շրթունքներին տա գայթակղող կարմիր երանգ։ Կոսմետիկան այսօրվա ըմբռնմամբ միջոց է արտաքին տեսքի բարելավման համար, եւ որպես այդպիսին այն սկսել է կատարելագործվել վերջին 1500 տարիների ընթացքում։ Հին հույները, այսպես ասած, վերածնունդ տվեցին եգիպտական դեմք նկարելու արվեստին, սակայն այս դեպքում արդեն էսթետիկ նկատառումներից ելնելով։ Ժամանակի ընթացքում այն դարձավ ամենօրյա եւ բոլորին հասանելի։ Տարիների ընթացքում մեծ զարգացում ունեցան խնամքի պարագաներ արտադրող ընկերությունները եւ հենց այդտեղ էլ սկսվեց մեծ տարածում ունենալ կոսմետիկ նյութերի կեղծումը։ Այն կարելի է գնել յուրաքանչյուր անկյունում անհավանական ցածր գներով։ Այդպիսի վաճառակետերում վստահեցնում են, Հայաստանում իսկական կոսմետիկա չկա, բոլորն էլ Դուբայից են բերում։ Բարև ձեզ։ Ինչ արժեն այս մազը։ 2000։ Այո։ Բայց ի՞նչ կան է Ժան։ Զեղչված է։ Ձեր մոտ միշտ զեղչված է լինում։ Միշտ բան է լինում, զարմանում եմ, հա։ Ես նորը չգիտեմ մի քիչ զեղչված։ Կապից վեց եմ վերցրել։ Դուբայից։ Ինչա։ Նույնն է, ես էլ եմ 20։ Նույն 6000-ն է, նույն բանն է։ 6000-ն է, որտեղ այդ դրանից ես ունեմ 6000-ն է։ Ենք խանութներից, որ առնում ենք, էլի Դուբայից, հա։ Հա, իսկ թե իրականում ինչ է կատարվում, դժվար է ասել։ Կողքողքի վաճառում են նույն ապրանքատեսակի կոսմետիկան միանգամայն տարբեր գներով։ Գնորդն էլ սերտիֆիկատ չի պահանջում, իսկ մատչելի անհրաժեշտ կոսմետիկա ձեռք բերելը համաձայնեք, գայթակղիչ է։ Հնարավոր վնասակար ազդեցությունն էլ միանգամայն հավանական։ Ինչպիսի խնդիրներ կարող է առաջացնել անորակ կոսմետիկան կամ ինչպես է տեղի ունենում վերահսկողությունը, եթե առհասարակ կա այդպիսի հասկացողություն, հրավիրենք մեր առաջին հյուրին, իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Բաբկեն Պիպոյանին։ Բարի երեկո, Բաբկեն, ամեն անգամ, երբ մեզ հյուրընկալվում եք, շնորհակալ ենք, որ հյուրընկալվել եք կրկին, ամեն անգամ մեզ հյուրընկալվելիս դուք դեմ եք լինում, որպեսզի մենք ձեզ անենք այդ հեռուստատեսային հարիր տեսքի բերող գրիմը, թեև մեր գրիմյորը անում է ամեն ինչ շատ համապատասխան եւ ստանդարտներին հարիր։ Ինչու եք հրաժարվում, որովհետև գիտեք ինչ է տիրում կոսմետիկական միջավայրում, թե ուղղակի մասամբ։ Նախ առաջ հերթին գիտեմ ինչ է տիրում եւ երկրորդ հերթին մաշկս չի ընդունում կոսմետիկ միջոցը, մի քանի անգամ փորձել են։ Ուրեմն միշտ փորձել եմ, հա, կոնստրուկտիվ որոշ բաներ ասել ամեն անգամ ինչ որ հարց քննարկելիս, բայց այստեղ գործ ունենք իրական քաոսի հետ։ Հայաստանի Հանրապետությունում չկա որևիցե կոսմետիկ միջոց, որը երկրի ներսում ենթարկվել է ստուգման։ Դեռ ավելին, անգամ տեսանյութում նշվեց, որ սպառողը չի պահանջում սերտիֆիկատը, այս ապրանքանիշերը Հայաստանի Հանրապետությունում պարտադիր սերտիֆիկացման ենթակա չեն։ Ստորենքի անգամ պարտադիր սերտիֆիկացման ենթակա չէ եւ անկեղծ ու պարզ կարող եմ ասել որ ամռանը երբ զբաղվում ենք քննքի կարգավորմամբ մենք քննրով անհանգստացած գրել ենք անգամ էկոնոմիկայի վարչապետին ենք դիմել պատասխանատվություն ենք ստացել էկոնոմիկայի նախարարությունից որտեղ հստակ նշված է որ այո ոլորտը վերահսկող կառույցը պատկերացում չունի երկրում իրացվող Կոսմետիկ միջոցների անվտանգության մասին։ Բաբկեն, մի խաչաձև հարց եմ ուզում տալ, ընդամենը 3 տարի առաջ, եթե ես ճիշտ եմ հիշում, այդ նույն սերտիֆիկացման խնդիրը դրված էր եւ պարտավոր էին հետեւել պարտադիր պայմանին։ Ինչու հանեցին կամ ինչու որոշեցին։ Ասեմ, այստեղ մեր երկրի վատ տրամաբանությունն է գործում, որովհետեւ երբ ուսումնասիրություն արվեց եւ տեսան, որ պարտադիր սերտիֆիկացման ապրանքների մեջ կան հիմնականում սերտիֆիկացված չեն, պատասխանատվություն ենթարկելու փոխարեն այն մարդկանց, ովքեր պետք է ստուգեին եւ չէին արել, աշխատանքից ազատելու փոխարեն ընդամենը որոշեցին դուրս բերեն պարտադիր սերտիֆիկացումը, որտեղ միևնույնն է տնտեսվարողը չի անում։ Այսինքն պետությունն իր գործը չէր արել եւ իր գործը չանելու համար պատասխանատվության ենթարկելու փոխարեն ընդամենը պարզեցրեց, որպեսզի ոչ մի մեղավոր չլինի։ Այն դեպքում, երբ կոսմետիկ միջոցները ոչ միայն կարող են առաջացնել ալերգիաներ, ցաներ եւ այլվածներ, որոնք տեսանելի են բոլորի համար, այլ արդեն գիտությունն ապացուցում է եւ գնում է, հա, օրորի։ Քաղցկեղածին կարող են լինել լյարդի Մաշկի նյութափոխանակության վրա կարող են ազդել ուռուցքածին բազմաթիվ տարեր կան եւ ամբողջ աշխարհում գնում է դեպի խստացում, ամբողջ աշխարհում ստուգում են ոչ միայն ունեն վերահսկող մարմիններ, որոնք անընդհատ ստուգում են, այլ ռիսկը գնահատող կենտրոններ են ստեղծում, որտեղ գիտությունը շատ արագ տրանսֆորմացվում է եւ նույն անգամ պետական մարմինը, որտեղ հիմնականում գիտաշխատողներ չեն, հնարավորա չկարողանան հասնել այդ ռիթմին եւ ի վերջո ոլորտը մնա բարձի թողնի։ Եվս մեկ հարց, կոնկրետ բողոքներ ստացել եք այս կապակցությամբ։ Բազմաթիվ բողոքներ են ստացել։ Հիմնականները ինչին էին ուղղված։ Հիմնականում գնի անհասկանալի գներին, հիմնականում կեղծված ապրանքին, բայց այստեղ ուզում եմ մի քանի հա նաեւ կարեւոր կետերից խոսեմ, որ շատ կարեւոր է որ նաեւ մենք լինենք, քաղաքացիները, սպառողները լինեն իրար Ասեմ ինչը, որովհետև մի տերմիններով, հա, գոյությունն է պահվում, օրինակ դեպախվում եւ օդե տուալետ, հա, մարդիկ շատ հաճախ գնում են, տեսնում են նույն բրենդի անվանմամբ եւ չեն հասկանում ինչից է լինում, որ մեկը արժի 30,000, մեկը 18, մյուսը 7,000 Ուրեմն իրականում դա նորմալ է, որտեվ պախվումի յուղանյութը, խտանյութերը տարբեր են եւ նրանց, այսպես ասեմ, բույրը շատ ավելի երկար է մնում։ Նույնը վերաբերում է կոսմետիկ միջոցների, այլ տեսակներին, դիմաքսուկներ, որոնց մեջ օրինակ բուսական ծաղկման յուղերը կոկոսի են եւ ոչ պալմայի եւ այլն կամ ընդհանրապես օգտագործված են այնպիսի կենթանական ծաղկման յուղեր, որտեղ արդեն եվրոպական մի շարք երկրներն ուղղակի արգելել են։ Գումարած դրան 2.5 կիլոգրամ տարեկան կտրվածքով Կոսմետիկ միջոց ներթափանցում է կնոջ օրգանիզմ, այդ թվում ուրեմն շրթներքի միջոցով, ընդ որում շրթներքը պարունակում է բենզապիրեն, որը սննդամթերքի մեջ համարվում է անվտանգության ցուցանիշ։ Այսինքն, եթե քին իմանում է, որ այս շրթներքը պարունակում է բենզապիրեն, այդ իսկ պատճառով արժի 320 դրամ, նա երբեք դա չի գնի։ Լավ, թույլ տվեք ներկայացնել մասնագետներին, ովքեր հստակ կասեն, թե որոնք են ճիշտ եւ ուղղորդիչ միջոցները։ Այս կողմ ներկայացնում Մեկափ ստուդիոյի տնօրեն, դիմահարդար, միջազգային կարգի մասնագետ Հրանուշ Եղոյանին, բարի երեկո։ Այս կողմում Արաբկիր բժշկական համալիրի երեխաների եւ դեռահասների առողջության ինստիտուտի մանկաբույժ ալերգոլոգ Աստղիկ Բաղդասարյան, ողջույն Աստղիկ, Երևանի պետական բժշկական համալսարանի մաշկավեներաբանության ամբիոնի ասիստենտ, մաշկավեներաբան Hovhannes Hovhannisyan, բարի երեկո, եւ City Spa Aesthetic բժշկության կենտրոնի մաշկաբան կոսմետոլոգ Ռուզաննա Շմավոնյան։ Հրանուշ, նախ անդրադառնանք դեկորատիվ արվեստին։ Այն ինչը դուք ստանում եք եւ այն ինչից եք դուք ստանում, այդ գեղեցկությունը երբեմն կարող է լինեն ծարել եւ ձորեր։ Որքանով են խնամված կանայք ձեզ դիմում։ Ասեմ այսպիսի մի բան, որ դեկորատիվ դիմահարդարումը միանշանակ հնարավոր է իրականացնել միայն առողջ մաշկի դեպքում։ Այլապես իսկապես ինքը կարող է շատ մեծ վտանգ ներկայացնել իրանից։ Այսինքն, եթե մաշկը վնասված է, ոչ առողջ է, դա տեսանելի է, իհարկե, շատ հստակ երևում է, այդ ժամանակ իսկապես կարելի է լուրջ վնասներ հասցնել մարդուն։ Այն մարդիկ, որ ունեն այդ տվյալ խնդիրը, այսինքն առողջ չի իրանց մաշկը, ես խորհուրդ եմ տալի ընդհանրապես չսպասարկվել հանրային տեղերում, այսինքն գեղեցկության սրահներում եւ լողավազաններում, ինչու ոչ, եւ այլն, որովհետեւ այստեղ իրենք իրենց են վտանգում եւ օրինակ գտնում են, որ նույնիսկ մասնագետները կարող են շատ կոռեկտ ձևով մերժել նման մարդուն, մատուցել ծառայություն։ Դա իմ հստակ կարծիքն է։ Ուրեմն նույն կոսմետիկ միջոցների հետ կապված արդեն գիտնականների հաջորդ խումբը դա ուղղակի փաստորեն ապացուցել է մարքեթինգից ելնելով եւ բիզնես միջավայրին ավելի հարմար է, երբ օրինակ որևիցե դիմափոշու համար համապատասխան լասյոնների արտադրություն կա կամ մակրո հեղուկներ են նախատեսում, որը խորհուրդ են տալիս, որ կոսմետիկ միջոցը դեմքից լվանալ միայն այս հեղուկներով։ Սակայն արդեն իսկ գիտնականներն ապացուցել են, որ այդ հեղուկները եւս իրենց մեջ պարունակում են այնպիսի նյութեր, բացասական ազդեցություն եւ ուղղակի խորհուրդ են տալիս գոնե դրանից հետո լվանալ այն ամենը, ինչ որ գովազդում է։ Իհարկե, բայց դա այդ ամենը ինչից է գալիս, որտեվ ճիշտ ինֆորմացված չեն, նույն սպառողը ինֆորմացված չի։ Ես գտնում եմ, որ կանայք աղջիկները, որոնք որ սիրում են դեկորատիվ դիմարդարման պարագաներ, գնելուց առաջ պետք է ինֆորմացվեն։ Այս ներեցեք, լուրջ անվտանգության խնդիր հնարավոր է առաջացնի ապրանք ու պետության ուշադրությունից 100%-ով դուրս է մնացել։ Եթե քաղաքացին դիմանում է այդ մասին, արդեն ուրիշ է։ Դուք դիմել մաշկաբաներին, Ռուզան, ինչը կարող է հասցնել մաշկը սարսափելի վիճակի։ Այդ նշած բոլոր բժշկական նյութերում խիստ ստուգման տակ է, խիստ կոնտրոլ է անցնում, որպեսզի հանկարծակի ոչ մի ավելորդ նյութեր քիմիական չավելանան։ Գեղագործականի մասին է խոսքը։ Ես խոսում եմ լուրջ, այսինքն պրոֆեսիոնալ կոսմետիկան, որը կիրառվում է բժշկական կենտրոններում։ Այդ բժշկական կենտրոններում, որովհետև պրոֆեսիոնալ մենք տեսնում ենք անցումի տակից առած ինչ որ քսուկի մասին։ Սնդիկը ոչ ինչ էլ, սնդիկ, հա, սնդիկը ասենք, իսկ եթե հանկարծ լինեն պալիետիլեն գրիկոլ, լաուրիլ սուլֆատ, պեգերը, բոլոր, հա, իրանք ունեն ներթափանցում մինչև, գիտեք ոնց, գիտականորեն իրանք ապացուցված չեն, որ անցնում է մինչև ուղեղ, անցնում է մինչև լյարդ, հա։ Գիտականորեն արդեն ապացուցված է, որ պոլիետիլեն գլիկոլը լյարդի եւ երիկամների նյութափոխանակության խանգարում առաջացնում է։ Բայց նաեւ դրա հետ մեկտեղ խոսվում է, որ դա էկոլոգիայի հետ է գալիս։ Դրա համար իրենք ամեն ձև պայքարում են, որ դա այդպես չի։ Որ իրենց արտադրանքը սպառվի նաեւ։ Ներեցեք, Ռուզաննա Հովհաննես, որ խնդիրների դեպքում են ձեզ դիմում առավելապես։ Գիտեք ոնց, կոսմետիկ միջոցները օգտագործելու մասին չեմ խոսել, պետք է մի բան առանձնացնենք։ Կոսմետիկա, որը օգտագործվում է ամենօրյա, օրինակ ես շատ հաճախ իմ ուսանողների հետ եմ խոսում այդ թեմայով, եւ կոսմետիկա, որը օգտագործվում է ինչ-որ հատուկ առիթների համար, հիմնականում պրոֆեսիոնալի կողմից միջոցներ են դրանք։ Այդ մեկը մի կողմ դնենք, այն ամենօրյայի մասին խոսենք, որովհետև վտանգավորը հենց այդ ամենօրյա օգտագործող կոսմետիկ միջոցներն են։ Այ ես կխնդրեմ, մի պահ դադարենք եւ կարճատև դադարից հետո կշարունակենք հասկանալ, թե որն է ամենօրյա օգտագործման կոսմետիկ միջոցը։ Լավագույն տարբերակ 16 թվականին, 15-16-ին, նոր կարող է տեսչությունը գործան։ Մեկ հարց։ Մենք մի 2 տարի է 3 չենք ստուգել այդ ոլորտը, մի այդքան էլ երևի թե չպետք է ստուգենք։ Ցանկացած տեսակի նման կոսմետիկ միջոց բնականաբար օգտակար չի կարող լինել երեխաների համար։ Ինչ որ մեկը գնում պատժում է, որ գովազդները չեն արվում հայերեն լեզվով, բայց մակնոշումը, որտեղ պետք է մարդը սպառողն է կարդում, հանկարծ հայերեն չի լինում։ Վստահելի ինչ որ կոսմետիկ բրենդներ ներկայացնող խանութներում ինձ մոտ կասկած չառաջանար։ Ես գնեմ, ես վստահ եմ։ Բոլորի վրա կասկածեք, որտեղ ոչ մեկինը չի ստուգում։ Ապրանքի գինը նրա որակի հետ չի կապնվում, որը թանկա դեռևս դա չափորոշի չի, որ ինքը լավն է։ Տեսչությանը ոչ մի լծակ պետությունը չի տվել, որ գործողություն անի, այսինքն վտանգավոր ապրանքը մաքսիմում կարող ենք Armenia TV-ով հիմա ասել, որ հարգելի քաղաքացիներ, սա վտանգավորը մի գնեք։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք վնասակար երևույթների մասին։ Հովհաննես, շարունակեք ամենօրյա կոսմետիկ միջոցների վնասակարության խնդիրը։ Ուրեմն ինչ է ստացվում։ Ունենում ենք մի փոքր խնդիր, օրինակ կորեական ցան, որը այդ տարիքում շատ տարածված խնդիր է։ Բզուկներ, հա, ժողովրդական տենց ասած։ Առաջի բանը, որ կարող է անել երիտասարդը, դա թաքցնելն է, որովհետև բժիշկին դիմելը չգիտես ինչի, դե մի հատ կանցնի կամ ժամանակ չկա կամ դժվար է եւ այլն եւ այլն։ Սկսում ենք թաքցնել, թաքցնելը իհարկե սկզբից շատ հեշտ ստացվում է, իմ դեմքի վրա էլ բավականին խնդիրներ կան, բայց մի 5 րոպեվա մեջ ձեր պրոֆեսիոնալ աշխատակազմը այդ ամեն ինչը փակեց։ Թաքցնում է, հա, մի անգամ թաքցրեց, երկրորդ անգամ այդ երկրորդ հաջորդ օրը այդ կորեակների քանակը կավելանա եւ դու ստիպված կլնես ավելի շատ օգտագործես։ եւ անընդհատ ստիպված ես լինում ավելի շատ եւ գալիս է մի պայ, երբ որ դու առանց կոսմետիկ միջոցի, առանց թաքցնելու բարձրապես չես կարող դուրս գալ եւ շփվել շրջապատում, չգիտեմ, ես այ այստեղ արդեն սպառողների շահերն են առաջ գալիս, որովհետեւ սպառողը սկսում է ակտիվ գնորդի դերում հանդես գալ։ Թմրանյութի պես մի բան։ Այսինքն դու սկսեցիր օգտագործել, ամենօրյայի մասին է խոսքը։ Դու դառնում ես մշտական օգտագործող։ Շատ լավ է իհարկե ֆիրմայի համար, որ այդ ամեն ինչը վաճառում է, միգուցե շատ լավ է բժիշկների համար, որովհետեւ մենք ահագին շատ գործ ենք ունենում, բայց շատ վատ է այդ մարդու համար, որը օգտագործել է։ Հովհաննես, թույլ տվեք ձեր խոսքը շարունակել, հետո այս պահին մենք պետք է հրավիրենք մեր մյուս մասնագետներին, որոնք որ պետք է փորձեն այս շուկայի հետ կապված բոլոր խնդիրների հարցերի պատասխանները տալ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության շուկայի վերահսկողության պետական տեսչության չափագիտական կանոնների եւ նորմերի վերահսկողության բաժնի մասնագետ Արամ Խանդանյանին հրավիրենք եւ ստանդարտների ազգային ինստիտուտի գլխավոր մասնագետ Սոֆիկ Խաչատրյանին։ Բարի երեկո։ Շատ շնորհակալ ենք այսօր գալու համար, գիտենք որ ծանր հարց է, մենք էլ շատ ուրախ չենք որ այսպիսի հարցեր դեռ կան բարձրաձայնելու, բայց ինչևից է։ Պարոն Խանդանյան, այսպիսի մի հարց։ Մենք խոսում ենք վերահսկողության մեղմ ասած բացակայության մասին, քանի որ չկա սերտիֆիկացում։ Կարող եք ասել շուկան ինչպես է վերահսկվում եւ կա արդյոք նման գործառույթ։ Վերահսկողությունը այսօրվա դրությամբ այդպես որպեսին չկա։ Խոսքը կոսմետիկային է վերաբերում, անգամ որքանով չունենք մենք տեխնիկական կանոնակարգով, ըստ որի պահանջներին մեր տեսչությունը իրականացնում է պետական վերահսկողություն։ Ինչ ասել է տեխնիկական կանոնակարգ։ Այսինքն կանոնակարգ, ըստ որի որոշակի չափորոշիչներ կան, որոնք պարտադիր պահանջներ են այս կամ այն կոսմետիկայի վերաբերող, մեր երկրում չկա այդպիսին, հա։ Մեկ, երկրորդ սերտիֆիկացման ցանկի մեջ չի ներառված, չունի կանոնակարգ։ Հետևաբար նա չի սերտիֆիկացում, հետևաբար պահանջել նրանից այս կամ այն թուղթը, որի սերտիֆիկատը համապատասխանության հավաստման հավաստիագիր հայերեն չկա։ Մեկ հարց, եթե ես հարևան երկրում իմ տանը արտադրեմ որևիցե տարօրինակ կոսմետիկ միջոց, ներկրեմ իմ երկիր եւ որոշեմ վաճառել։ Փաստորեն չկա չափորոշիչ, ըստ որի ես պետք է կարողանամ այդ կոսմետիկ միջոցը վաճառել կամ ոչ։ Չէ, դրա համար կա այլ չափորոշիչ, կա սանիտարական նորմեր եւ պահանջներ, ըստ որի դուք ձեր տանը կամ արևան երկրում ձեր ասած ավտոտնակում արտադրված կոսմետիկ միջոցը կբերեք, չգիտեմ արգելքների կհանդիպեք թե չէ, ես չեմ կարող դրա պատասխան տալ, այնքան որքան դրա վերահսկողության մենք չենք իրականացնում։ Իսկ ովքեր են իրականացնում կամ ովքեր պետք է իրականացնեին։ Պետություն։ Պետությունը դա շատ լայն հասկացություն է, կոնկրետ ինստանցիան հասկանա։ Վերահսկողությունը պետք է իրականացներ շուկայի վերահսկողության տեսչությունը։ Տեխնիկական կանոնակարգ մշակողը շուկայի վերահսկողության տեսչությունը չի, բայց նույն էկոնոմիկայի նախարարության մեկ այլ մարմին է։ Այսինքն այստեղ էկոնոմիկայի նախարարությունը ամբողջ նախարարության ձախողումն է, որ այս վիճակում է, ու ես օրինակը բերեցի։ Ինձ ստացված պատասխանատվության մեջ հստակ նշվում է, հաշվի առնելով, որ սա խիստ անվտանգության նորմերի հետ գործ ունենք եւ խիստ կարեւոր է այս ամենը, տեխնիկական կանոնակարգի մշակումը դրած է 14-15 թվին, այսինքն լավագույն տարբերակ 16 թվականին, 15-16-ին, նոր կարող է տեսչությունը գործանալ։ Մեկ հարց, մենք 2 տարի է 3 չենք ստուգել այդ ոլորտը, մի այդքան էլ երևի թե չպետք է ստուգենք։ Ընդ որում մեկ փոխնախարարի մեքենայի գնով հնարավոր է ստեղծել ռիսկերի կենտրոն, որը հստակ գործողությունների հաջորդականություն կտա մեկ փոխնախարարի մեքենայի գնով, մեկ տարվա համար։ Մեկ այսպիսի հարց, Հովհաննես, երբ ձեզ դիմում է ինչ-որ մեկը, որը ունի խնդիր որևէ կոսմետիկ միջոցի հետ կապված, այսինքն հստակ մարդը ապացուցում է, որ սա խնդրահարույց կոսմետիկ միջոց է թունավոր նյութերով եւ այլն։ Ենթադրենք, մենք դիմում ենք սպառողների շահերի պաշտպանության համար Բաբկենին։ Բաբկեն, ինչ օրենքով ենք կամ որ օրենքով ենք մենք փորձելու պաշտպանել շահառուին, եթե նա սպառողին, հա, եթե նա այս դաշտում ես ընդհանրապես մեղավորներ ման չեմ գալիս, որպեսզի կարողանան գործողություն իրականացնել, բայց սա այն տեղն է, որտեղ ուղղակի ոչինչ անել հնարավոր չի։ Ոչ միայն սա, նաև բացի կոսմետիկ միջոցներից մի շարք այլ ապրանքներ ևս Հայաստանի Հանրապետությունում շատ կարևոր անվտանգության ցուցանիշներ ունեցող չեն ստուգվում։ Այդ իսկ պատճառով մինչև այս տեխնիկական կանոնակարգերի մշակումը շատ արագ, ժամշուտ, թեկուզ 15 օրվա ընթացքում պետք է ստեղծել ռիսկերի գնահատման կենտրոն, որտեղ ներգրավված կլինի նաև գիտական ներուժը, լաբորատորիա հնարավորություն ունեցող կազմակերպություններ, արագ գնահատել կոմպետենտ մարդիկ, որպիսի մշակեն գործողություններ ու պահանջեն տեսչությունից այս կամ այն ցուցանիշը ստուգել։ Պարոն Խանդանյան, 3 տարի առաջ ես դա նշեցի եւս մեկ անգամ, սերտիֆիկացում են եւ մի քիչ այլ էր, հա, պատկերը։ Այսօր 3 տարի եւ ավելի արդեն հասկացանք բարձի թողի վիճակ է։ Եղել են ձեր կողմից կամ մասնագետների կողմից առաջարկներ ստեղծելու այդպիսի վերահսկողության կենտրոն, որ Մեզ հասկանանք ռիսկերը։ Մեր տեսչությունը ինքը առաջարկություններ ներկայացնող չի։ Որպես մասնագետ նկատի ունեի, ոչ թե որպես տեսության ներկայացուցիչ։ Որպես մասնագետ տվյալ պարագայի մի քիչ կոռեկտ չի իմ կարծիքը, որովհետև ես ներկայացնում եմ պետական կազմակերպություն եւ իմ անձնական կարծիքը ոչ մի արժեք չունի։ Ես ուրիշ ձևից այս հարցին պատասխանեմ։ Տեսությունը իրականացնում է ստուգումներ հաստատված պետական ծրագրով։ Այսինքն ես այդ ծրագրից աճ ու ձախ ուրիշ կազմակերպություններ ստուգումներ իրականացնելու իրավունք չունեմ։ Ծրագիրը հաստատվում է կառավարության կողմից։ Մեկ վարքյան գիտեք ես ինչ եմ հասկանում, որ կառավարությունը երբ որ պետք է հաստատի ծրագիր, ստացվում է բոլոր նախարարությունները, տեսչությունները, բոլոր նրանց կից կառույցները, որոնք գործում են, ուղղակի սպասում են վերևից հրահանգի, եւ որպես կանոն այդպիսի հրանք չի գալիս, եւ արդյունքում անգործության մակարդակը տարիներով ներքևից դեպի վերևի օղակ տրամաբանությունը ինքս փորձել եմ առաջնորդվել առաջարկությունների տեսքով, տվյալ պարագայում կարող եմ ասել, խնդրի մասին իմ ազգակերպությունը անձամբ գրավոր գրություններն ուղարկել է ոչ միայն համապատասխան տեսչությանը, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ընդ որում պետք է նշեմ, որ նման կենտրոնի ստեղծման մասին գաղափարը նույն տեսչության պետի հետ զրույցում։ Ես պատասխան էկոնոմիկայի փոխնախարարի ստորագրությամբ գրություն 15-16-15-ի նոր կմշակենք տեխնիկական կանոնակարգ։ Ես ուզում եմ նշել, մեր տեսանյութում էլ նշեցինք, Տիկին Սոֆիկ գնել էինք մի քսուկ, չենք ասում անունը, մի քիչ էլ երևաց, որը արժեր 2000 եւ շուկայական իր մյուս արժեքը 6000 էր, նույն քսուկը։ Երկուսն էլ ասում էին Դուբայից է բերված, ինչևից է։ Մենք տվեցինք փորձաքննության փորձելու հասկանալ նրա միջի թունավոր մետաղների արկայությունը։ Ստանդարտների ազգային ինստիտուտին բնականաբար դիմելով ունենք կապարը չկա, ենթադրենք թույլատրելի սահմանում են, արսենիումը չկա, սնդիկը չկա, բայց որքանով է սա իրական պատկերը այն քսուկի, որը որ ներկայացվել է փորձագիտական զննման։ Ստանդարտների ազգային ինստիտուտը 100%-ով զինված է ամեն ձևով եւ քիմիական նյութերով եւ անձնակազմով եւ իսկ փաստաթղթերի վերաբերյալ, այսինքն կոնկրետ ստանդարտները, որոնց հիման վրա արվում են փորձակնությունները, նույնպես ապահովված են։ Մենք մարիաբանությանը չենք հասկանում, յուղի հալման ջերմաստիճան հասկանալու համար դա ընդհանրապես որը վտանգ իրենից չներկայացնի, բայց դա չի նշանակում, որ նա իրացման ենթակա է։ Բայց ես ընդունում եմ, բայց այս երկու կոսմետիկ միջոցները նույն ապրանքանիշին են պատկանում, տարբեր արժեքով, մեկը 2000, մեկը 6000, ինչա թե մյուսը վաճառվում է անցումում, իսկ այն մյուսը ենթադրենք հատուկ բրենդային խանութում, նույն վտանգ փառքաստու չներկայացնող բաներ են երկուսն էլ, բայց արժեքային համակարգը ինչպես է գոյանում։ Ձեր ասածն է, որ հարևան երկրի ինչ որ մի ավտոտնակում ձեր նման մի հատ պոտենցիալ բիզնեսմեն պատրաստ է բերել։ Գիտեք, եթե ես ունենայի ձեզ նման պոտենցիալ կառավարության ներկայացուցիչ, հաստատ բիզնեսով չես զբաղվում։ Ուզում եմ ասել, որ այսպիսի խնդիր կա։ Նույն քսուկը արժի 2000 եւ 6000։ Ես որպես անգրագետ քաղաքացի գնում եմ գնորդ, ուզում եմ առնել իմ ունեցվածքի սահմաններում նորմալ արժեքային լավ էլեմենտար, եթե չգիտեք ոնց տարբերեք, չէ, լավ նյութը վատ նյութից, չէ, բայց գոնե մի հատ sense էլեմենտար լոգիկայի բան կա, որ կարելի է օրինակ, ինչ որ անհայտ ծակման մի բան ես գնում, անհայտ տեղից, այսինքն անցումի տակից։ Եթե ընդհուպ նյութը որակյալ է, բայց ճիշտ չի պահպանվում, այսինքն 1-2 ամիս այնտեղ արևի տակ, չգիտեմ, ես իմ որտեղ պահվում է, արդեն ինքը ամենավորակյալն է, դառնում է շատ անորակ։ Ընկրկին եկած վերահսկողություն։ Դա հարցի պատասխանը չի, ուրեմն 2000 եւ 6000, այո, հնարավոր է, ասեմ ինչպես է հնարավոր։ Իրական երկուսն էլ անվտանգ են, բայց այնտեղ եթե ուշադրություն դարձնեք հատկապես կոսմետիկ միջոց ձեռբերելուց, կամայական ապրանք ունի ներքևը կոդ, շտրիխ կոդ էր, հա, դա համացանցով կարելի է ընդամենը ներմուծել համացանց եւ հասկանալ, սա ֆրանսիական է, սա ոչ Դուբայից է, սա Թուրքիայից է եւ այլն եւ այլն։ Այսինքն պատենտների միջև եւս լինում են տարբերություններ։ Եվ ի վերջո ստուգել ենք ծանր մետաղների նկատմամբ, ես չեմ հաստատում, բայց չեմ միանշանակ պնդում, բայց չի բացառվում, որ չի բացառվում ընդհանուր 6000 դրամանոցը ապահովի հալման ջերմաստիճանը, 2000-ը չապահովի։ Գնորդը մարսից է, չէ, այդ կին արմատը, որը գնում է, ընդհանուր համաշխարհային արժեքներ գոյություն ունեն, որ գիտենք միջինում դուք անձամբ որով զբաղվում եք դրանով, համեմատություն արել եք, ներեցեք, էլի դուք զբաղվում եք դիմահարդարմամբ, էլի, ինձ անշատ մի բան է հետաքրքիր, ոչ ակցիզավորվող այն երկրներում, որտեղ ակցիզավորվող չի, ինչպես Հայաստանի Հանրապետությունում կոսմետիկ միջոցը։ Այդ երկրներում վաճառվող նույն երկրի արտադրության կոսմետիկ միջոցի գինը տեղականի հետ համատել է երբևէ, խնդրեմ 3 օրինակ բերեք, որ համատել է գիտեք։ Ֆրանսիայի լաբորատորիաներում արտադրված դիմակսուկները եւ առհասարակ քսուկները չեն կարող ամբողջ սպառման ոլորտը բավարարել։ Նույն ֆիրմաները կան, որոնք որ արտադրվում է այլ երկրներում։ Օրինակ, մեր Հայաստանում հիանալի մենք բնական ռեսուրսներ ունենք, ջուր ունենք, հանքային շատ եթերային յուղեր ունենք եւ այլն, եթե օրինակ մի հատ համաշխարհային լաբորատորիա որոշի այստեղ հիմնի ինչ որ մի հատ իր լաբորատորիաներից մեկը եւ Հայաստանում արտադրվի տվյալ շատ հայտնի բրենդի նյութը դա ձեր մոտ կասկած կառաջացնի իհարկե չի առաջացնի բայց լաբորատորիան ընդհանրապես ստուգումա ոչ թե լաբորատորիան հիմնադրումա ես կներեք էլի այդ կապ չունի 1000 ներողություն ինձ թվում է հերոստատիտողը հասկացա որ սերտիֆիկացիա չկա որակը լավ չէ այս կողմը կոմե շատ բարձ է բայց եկեք մենք մի քիչ բժշկական կողմից խոսենք որտեվ այդտեղ 3 բժիշկներ ենք ու խնդիրը որը բավականին հաճախ մեր մոտ մենք առնչվում ենք այդ խնդրի հետ։ Ես որպես մաշկաբան, նու չեմ ասի ամեն օր, բայց շատ-շատ հաճախ, հա, հաստատ մի քանի օրը մի անգամ ունենում ենք դեպք, որը կոսմետիկ միջոցի ոչ թե որակով անորակ, ոչ թե թանկարժեք, ոչ թե սերտիֆիկատով կամ առած, ընդհանրապես կոսմետիկ միջոցի օգտագործման հետևանք է։ Ինձ թվում է իմ կոլեգան ալերգոլոգը կնշի, որ ալերգիկ ռեակցիաները շատ մեծ քանակությամբ են կոսմետիկ միջոցներից։ Ընդ որում ամենաթանկարժեքից էլ կարող է տենց բան լինի եւ այն ամենաանվորակից կամ ամենաեժանից, ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Այդ կորեական ցանը, որը դարել է շատ լուրջ խնդիր, մինչեւ 80% երիտասարդների մոտ, աղջիկների մոտ հատկապես, մինչեւ 25 տարեկան, մենք ունենք կորեական ցանի նենց մեծ ծաղկում, որ երևի թե ոչ մի շատ քիչ տեղեր կա։ Ինչի որովհետեւ այդ ավանդույթ է դա կոսմետիկա կսել, չէ չգիտեմ, մոդա է, թե ինչ որ հոլիվուդյան աստղերին նմանվելու ցանկությունն է կամ ինչա չգիտեմ, համատարած բնույթ է կրում, ցանկացած երիտասարդական կոլեկտիվ, համալսարան բուհ կլինի, անգամ դպրոցականները արդեն մեծ դասարանների, հա, բարձր դասարանների 10, 11, 12 իրանք արդեն կոսմետիկ միջոցներ են օգտագործում։ Եվ նրանց անորակիրառումը բերում է հանգեցնում։ Անորակ էլ եմ ասում, մի կողմ դնենք, ինձ որակը ընդհանրապես չի հետաքրքրում, կներեք։ Ինձ հետաքրքրում է, որ ցանկացած կոսմետիկ միջոց ամենօրյա օգտագործման ժամանակ կարող է բերի լուրջ հետևանքների։ Այ երևի թե հեռուստատողը դրա մասին ավելի շատ պետք է իմանա։ Իհարկե, ինքը թող ինքը որոշի, ինքն է գումարը տվել, վճարել, առել, պատասխանատվությունը իր վրա է, ինքը որակով բան առը թե անորակ։ Բայց մենք բժիշկներս պետք է հասկանանք ու նաև այդ հասկանում ենք։ Այս հաղորդումն է դրա համար, որպեսզի իրազեկենք եւ փորձենք կանխել նաեւ կոսմետիկ միջոցները ամենօրյա օգտագործման համար դա ամենասխալ, ամենամաշկ, ամենաշատ ծերացնող միջոցներից մեկն է։ Շնորհակալություն Հովհաննես, Աստղիկ, մենք խոսեցինք դպրոցահասակ երեխաների մասին, բայց կխնդրեի նաև մանկական կոսմետիկ միջոցների մասին խոսենք։ Այսօր տարածված նվերներից է փոքրիկ պայուսակը, որտեղ կարող է լինել շրթներկ, երեխայի համար նախատեսված լակ, մատնակսուկ եւ այլն։ Սրանք որքանով են ստուգվում կամ վերահսկվում։ Ստուգման և վերահսկման մասին ինվորմացիան ես իհարկե չեմ տիրապետում, դրա մասին պատկան մարմիներին է պետք հարցնել, բայց կարծում եմ, որ ցանկացած տեսակի նման կոսմետիկ միջոց բնականաբար օգտակար չի կարող լինել երեխաների համար։ Ես կուզենայի այստեղ շոշափել մեկ ավելի կարևոր հարց, բժշկական կոսմետիկայի հարցը, որը երեխաներին նշանակում է բուժական նպատակներով, արդեն իսկ խնդիր ունեցող երեխաներին, և ինչպես պետք է ծնողները կարողանան կողմնորոշվել այս շուկայում և ինչպես պետք է գնեն համապատասխան կոսմետիկա, ոչ թե կոսմետիկա, այլ մաշկի խնամքի միջոցներ, որոնք հնարավորինս քիչ վնասեն իրենց երեխաներին, հատկապես խոսքը չոր մաշկ գրգռվող ատոպիկ դերմատիտով, ժողովրդին հայտնի դիաթեզով մաշկ ունեցող երեխաների մասին է։ Այս դեպքում շատ ուշադրություն ծնողները պետք է դարձնեն մակնշմանը։ Ես իհարկե չգիտեմ, որքանով է տուփի մեջ գտնվողը համապատասխանում այն նյութին մակնշմանը, որը գրված է վրան, որքանով է դա իրականություն, դա եւս մենք խոսում ենք դրա մասին, որ նաեւ բացակայում է մատնշումը, որովհետեւ եթե արկա է եւ եթե մենք պիտի ուշադրություն դարձնենք, ինչին պետք է ուշադրություն դարձնի ծնողը։ Առաջին հերթին օրինակ շամպունները, որոնք օգտագործում են երեխաների լողացնելու համար, անհրաժեշտ է նայել, արդյոք պարունակում նշանակում են օրինակ այդ սոդիում լաուրիլ սուլֆատ, որը աչքերի գրգռում է առաջացնում եւ երեխաների մոտ կարող է լողանալու տհաճություններ առաջացնել, մինչեւ իսկ բերել նրան, որ երեխան այլևս չի ցանկանում լողանալ, եւ մյուս կողմից էլ չորացնում է մաշկը։ Սրանք այն ամենօրյա հիգիենայի միջոցներն են, որից խուսափել հնարավոր չէ, պետք է լողանա երեխան։ Եվ հատկապես պետք է նշել, որ ծնողները անկախ նրանից երեխան ունի առողջ մաշկ թե հիվանդ մաշկ, պետք է խուսափեն օճառ պարունակող լվացող միջոցներ օգտագործելուց։ Եվ մյուսը դրանք փափկեցնող միջոցներն են, որոնք հաճախակի կիրառվում են երեխաների շրջանում։ Անհրաժեշտ է, որպեսզի ծնողները ուշադրություն դարձնեն։ Միշտ չէ, որ երբ գրված է դերմատոլոգների կողմից տեստավորված է, համապատասխանում է կանոններին, դա համապատասխանում է իրականությանը։ Պետք է նայել պարունակությանը, որքան ավելի քիչ նյութ է պարունակում, այնքան ավելի հավանականությունը, որ ալերգիկ ռեակցիա կլինի, ավելի քիչ է։ Եվ պետք է նայել նաև անպայման, որպեսզի նշված լինի գոնե fragrance free, որտեղ հայերեն դժվար թե գտնեն, եւ paraben free արտահայտությունները երեխաների համար վաճառվող քսուկներում եւ միջոցներում։ Շնորհակալություն Աստղիկ, ես ասեմ, որ Ճապոնիայի ավելի քան 6800 բնակիչ տուժել էր տեղական Kanebo Cosmetics ընկերության պատճառով մաշկի սպիտակեցման համար նախատեսված անորակ արտադրանքի պատճառով։ Մաշկաբանները պարզել են, որ այդ կոսմետիկայի օգտագործումը հանգեցնում է մաշկի վրա առանձին սպիտակ վառ սպիտակ բծերի առաջացմանը եւ կարեւոր է, որ ընկերությունը համաձայնել է վճարել բոլորին տուժած գնորդներին իրենց բժշկական ծախսերը։ Սա փոքրիկ ինֆորմացիա, իսկ մենք կարճատև դադարից հետո կշարունակենք։ Ինչ որ մեկը գնում պատժում է, որ գովազները չեն արվում հայերեն լեզվով, բայց մակնոշումը, որտեղ պետք է մարդը սպառողն է կարդում, հանկարծ հայերեն չի լինում։ Վստահելի ինչ-որ կոսմետիկ բրենդներ ներկայացնող խանութներում ինձ մոտ կասկած չառաջանար։ Ես գնեմ, ես վստահ եմ։ Բոլորի վրա կասկածեք, որտեղ ոչ մեկին չի ստուգվում։ Ապրանքի գինը նրա որակի հետ չի կապնվում, որը թանկ է դեռևս, դա չափորոշիչ չի, որ ինքը լավն է։ Տեսչությանը ոչ մի լծակ պետությունը չի տվել, որ գործողություն անի, այսինքն անվտանգ, վտանգավոր ապրանքը մաքսիմում կարող ենք Armenia TV-ով հիմա ասել, որ հարգելի քաղաքացիներ, սա վտանգավորը մի գնեք։ Գեղեցկության գինը կամ ինչպես ասում են, մարդկությունը հեռանում է բնությունից, սա վատ փաստ է, որը նաև ազդում է մարդու առողջության եւ մաշկի վիճակի եւ նաեւ կոսմետիկ միջոցների շահագործման։ Սա իհարկե վատ մի փաստ է, բայց այս պայն պետք է արդեն դիմել մասնագետներին։ Տիկին Խաչատրյան, ինչպիսի ստանդարտներ կան կոսմետիկ միջոցների համար, կան արդյոք ինչ որ չափորոշիչներ։ 93 թվականում գործող ԽՍՀ ստանդարտները բոլորը գործում են։ Իսկ 93 թվականից հետո կան ընդունված ստանդարտները Ռուսաստանում կամ այլ ԱՊՀ այլ երկրներում ընդունված նոր ստանդարտները գործում են համապատասխան ազգային մարմնի ղեկավարի համապատասխան հրամանով։ Ըստ այնու մենք ունենք որոշ ստանդարտներ, Ռուսաստանի Ֆեդերացիայի ստանդարտներ, որոնք վերաբերում են հեղուկ կոսմետիկ միջոցներին, ընդհանուր պայմաններ են սահմանում։ Իսկ մեր ազգային ստանդարտը, մենք ունենք 1-2 ստանդարտ, հիմնականում այ որ խոսք գնաց մակնշման վերաբերյալ, մենք ունենք մակնշման վերաբերյալ, մակնշմանը ներկայացվող պահանջներ սահմանող ստանդարտ, որը միջազգային ստանդարտների ներդաշնակ է մշակված, որտեղ ճիշտ է այսօրվա մեր ստանդարտացման օրենքով ստանդարտը կամավոր փաստաթուղթ է, բայց այնտեղ հստակ նշված է, որ պետք է արվի մակնշումը հայերեն լեզվով։ Բայց բացի դա, ես կարող եմ, ինձ թվում է բոլորս էլ գիտենք, մենք ունենք մի շարք օրենքներ, այդ թվում սպառողների իրավունքների պաշտպանության օրենքը եւ վերջին հաշվով մեր սահմանադրությունում լեզվի մասին օրենքը, որտեղ հստակ գրված է, որ Հայաստանում պետական լեզուն հայերեն է։ Ինչու համար կարելի է մենք ինչ որ մեկը գնում պատժում է, որ գովազները չեն արվում հայերեն լեզվով, բայց մակնոշումը, որտեղ պետք է մարդը սպառողն է կարդում, հանկարծ հայերեն չի լինում։ Պես որ այդ ստանդարտում կա, որ պետք է պարմենային ապրանքների համար օրենքն անգամ ասում է, որ հայերեն լեզվով մաղտնշումը պարտադիր չէ։ Երևի մեր հայկական ինչ-որ տեղ մենթալիտետն է այդ դեպքում խոսում, որ իրոք ինչու համար ես նորից երևի ինձ կրկնում եմ, որ գովազդի համար պատժում են, Տուրեն ներկայացնում, իսկ պիտակի վրա որ հայերեն չի, դրա համար չի կարելի։ Եթե հիմա parzeyik, որ սա վտանգավոր ապրանք է, պետք է դիմել, բայց տեսչությանը ոչ մի լծակ պետությունը չի տվել, որ գործողություն անի, այսինքն անվտանգ, վտանգավոր ապրանքը մաքսիմում կարող ենք Armenia TV-ով հիմա ասել, որ հարգելի քաղաքացիներ, սա վտանգավոր է, մի գնեք, ուրիշ ոչ մի պետական մարմին գործողություն չի կարող անել։ Գործառույթը տրված չի տեսշուկայի վերահսկում։ Իսկ այդ որոշակի ներկրողին արդյոք տրվում է համապատասխան Ներդրողի տրված է հետևյալը, ինչ ուզում ես արա, քեզ ոչ մեկ ոչ մի բան մեր երկրում չի ասում, տված այդ իհարկե տված է։ Այսքան բարձի թողի այս ասպարեզը ես չէի պատկերացնում։ Լավ, Հրանուշ, դուք ինքներդ, հա, ինչպես եք առաջնորդվում, որոնք են ձեզ համար համարվում որակով նյութեր, կամ ինչպես եք փորձում գոնե կարողանաք կազմակերպել այն վիճակը, ինչ որ տիրում է այսօր։ Գիտեք, ես լիովին համաձայն եմ կարծիքի հետ Բաբկենի, որ պետք է պարտադիր նախ շատ ճիշտ գրված լինի, գրվածներ պիտակավորումը որ դու նայում ես, նախ հնարավոր չէ կարդալ։ Եթե ուզում ես դու կարդալ, էլեմենտար նայում ես, տառերը այնքան մոտ են, այնքան սխալ շրիֆտ է ընտրված, որ մաքրված, ու այնքան ճիշտ այո, պահպանված, մաքրված, լղոզված, որ հնարավոր չէ ոչինչ կարդալ։ Ես գտնում եմ, որ սպառողը իհարկե պետք է ինֆորմացված լինի, որովհետև մենք բոլորս ապրում ենք 21-րդ դարում եւ բոլորս ունենք ընտրության հնարավորություն, այսինքն ընտրել լավագույնը մեզ համար, բայց այնուամենայնիվ մենք ինչ որ բրենդներ կան, հայտնի կամ ոչ այդքան հայտնի, կամ այսօր իմ գրպանին հարմար սա, միջին որակի, բայց այնուամենայնիվ ես գիտեմ, որ դա ստուգված բրենդ է Այսօր ես իմ գրպանի համար սա եմ ընտրում։ Ես կգերադասեի, որ հետևյալ կերպ լիներ, որ վստահելի ինչ-որ կոսմետիկ բրենդներ ներկայացնող խանութներում ինձ մոտ կասկած չառաջանար։ Ես գնեմ, ես վստահեմ։ Բոլորի վրա կասկածեք, որտեղ ոչ մեկին չի ստուգվում։ Այստեղ խնդիրը տեղը։ Բոլորին կասկածեք, ոչ մեկին։ Ես արդեն չեմ կարող չբարձրացնել ստվերային տնտեսության հարցը, որովհետև ես անձամբ գիտեմ գործարարի, ով Լոնդոնից լոնդոնյան արտադրության պարֆումը բերում է այստեղ եւ կարող ես անցումի տակ գտնել այդ նույն պարֆումի վատ կրկնօրինակը եւ բնականաբար վնասել քեզ, ծավատնել քո գումարը եւ այստեղ արդեն ստերային տնտեսություն է զարգանում։ Ասեմ, այստեղ շատ կարեւոր է որ սպառողը գոնե փորձի, հիմա մենք ամեն ինչից խոսեցինք, բայց ամենակարևորից չխոսեցինք։ Այս բարձի թողի վիճակում հիմա քաղաքացին ինչպես ինքը իրեն մի փոքր գոնե պաշտպանի։ Առաջերտի շտրիխ կոդերը, որ քիչ առաջ նշեցի, որ Լոնդոնից եկած անցումի տակ հնարավոր է 2000 դրամով վաճառվի, անվտանգության շեղում չունենա, բայց որակ չունի։ Բայց անպայման եթե համեմատենք շտրիխ կոդը, անգլիական կոդ չի ունենա շտրիխ կոդը։ Այսինքն շտրիխ կոդերով կարելի է տարբերել։ Երկրորդ, հենց հիմա երեկոյան ժամը, գիտեմ, մարդիկ եթե գնան փորձեն իրենց պահարանները քանդել, կտեսնեն որքան ժամկետանց կոսմետիկ միջոցներ ունեն, հենց հիմա իրենք իրենց տանը։ Չգիտես ինչում ոչ մեկ չի հետևում կոսմետիկ միջոցի պիտանլության ժամկետին։ Բոլորը ունեն շատ բոլորի տանը, ես երաշխավորված ասում, եթե լավ ընտրեք, բոլոր ակտիվ կոսմետիկ միջոց օգտագործողները տանը ունեն ժամկետանց կոսմետիկ։ Այսինքն եթե մենք դեմքի ժամկետանց քսուկ օգտագործենք, ձեռքերին էլի վնասում ենք մեզ։ Գցեք այդ քսուկները։ Պետք է դենետել։ Սրանք եւ երրորդը ամենակարևորը, շատ հաճախ աղջիկներն ամանավանդ հանդիպել են նման դեպքերի, հա, ենթադրենք տուշ ասված, հա, մեկ իր հետ չի վերցնում, խնդրում անկերուհունը, տեսնում է, որ գնային էական տարբերություն կա, բայց որակական իմաստով տեսնում է, որ ոչ մի տարբերություն էլ չկա։ Պետք չի վազել բրենդի հետևից, առավել եւս որ բրենդի մասին իրական պատկերացում չունենք եւ այդ գնա գոյացման խնդիրները, որոնք որ իրականում են առաջանում, այդ գնում կատարելիս հասկանանք, սա գնա գոյացածա, սա իրական բրենդա, թե մենք ուղակի վճարում ենք ու ինքներս մեզ խաբում ենք, որ եթե շատ ենք վճարել, ուրեմն լավն է։ Այո, պարոն Խանտանյան։ Միջանկյալ ավելացում, թեպետ դա իմ ոլորտը չի, հիշեք մի բան միշտ, ապրանքի գինը նրա որակի հետ չի կապնվում, որը թանկա դեռևս դա չափորոշի չի, որ ինքը լավն է։ Պիսի բան չկա։ Բայց լավ, վերջ ամփոփելով ում դիմել, եթե սպառողը խաբված է, կոսմետիկ միջոցի հետ կապված խնդիր ունի։ Բաբկեն Պիպոյանին անձամբ։ Մեզ 430-930։ Եվ վերջապես Ռուզանա, ինչ խորհուրդ կտաք ուղղակի այսպես հրատապ առաջին օգնությունը, եթե կա մաշկային խնդիր։ Մեծ խորհուրդը կտամ մեր հեռուստադիտողին, որպեսզի կոսմետիկ նյութերը ընտրելուց անպայման միայնակ ընտրություններ չկատարել։ Թողեք այդ հարցը մասնագետներին, որպեսզի մասնագետները կատարեն ըստ ձեր մաշկի դիագնոստիկան եւ ընտրեն բոլոր կոսմետիկ նյութերը, այն ինչ որ անհրաժեշտ են։ Ուղղակի կարողացեք գտնել մարդուն, վստահում եք ու հանձնեք ձեզ իրան։ Եվ եթե կարելի է մի ավելացում ցանկացած քսուկ օգտագործելուց առաջ մարմնի մի փոքր հատվածում քսել եւ սպասել 48-ից 72 ժամ, որպեսզի վստահ լինել, որ անտանելիություն մաշկը չունի տվյալ քսուկի։ Երկու օր էլ կարող են։ Շնորհակալություն, բայց չմոռանաք, որ դեմքի մաշկը ավելի զգայուն է եւ կարող է ձեռքի վրա այն նույն ռեակցիան չլինի, ինչ որ դեմքի մաշկի։ Եվ ամենակարևորը հնարավորինս քիչ օգտագործեք։ Այդ մոռացել եք, ասում եմ, ամենակարևորն հնարավորինս քիչ։ Օրական անհավանական քանակի ծխախոտ ծխող մարդ է։ Շնորհակալություն Բաբկեն, մենք առողջություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այն որ սա իսկապես հրատապ խնդիր է, մենք շնորհակալ ենք բոլոր ինստանցիաներից եկած հյուրերի գալու համար։ Պետք է իսկապես լինի վերահսկողություն, պետք է այս դաշտը համակարգվի եւ ստվերային տնտեսությանը վերջ կդրվի եւ կրկին նորից կրկնվում եմ, ես բյուջե գուցե ավելի շատ գումար գնա եւ մարդիկ սպառողները կլինեն ավելի ապահով ու պաշտպանված, որովհետեւ այսպես դու չգիտես որտեղից ինչ ձեռք բերել։ Առողջ եւ հիշեք, որ յուրաքանչյուր ինքն է որոշում, թե ինչ կոսմետիկ միջոց օգտագործի կամ չօգտագործի առհասարակ։ Կհանդիպենք կրկին։